Մեքենաներ ու գազաբալոններ տեղադրող տնտեսվարողները կլիցենզավորվեն։ Մինչև այս փոփոխությունը կազմակերպությունները հավատարմագրվում էին եւ գործում օրենսդրությամբ, բայց նոր փոփոխությամբ միասնական պայմաններ կլինեն բոլոր կազմակերպությունների համար։ Կձևավորվի էլեկտրոնային շտեմարան, որտեղ կլրացվեն գազաբալոնների տեղադրման տվյալները, տեղադրմանորից մինչև հերթական տեղզննում։ Այսպես շրջանառությունից դուրս կգան բոլոր այն գազաբալոնները, որոնք պիտանի չեն եւ պարբերաբար կստուգվի գազաբալոնների պիտանիությունը։ Արտադրական բազայի նկատմամբ են պահանջներ սահմանված։ Արտադրական բազայի կահավորման, արտադրական բազայում համապատասխան սարքավորումների արկայության նկատմամբ են պահանջ սահմանված։ Բացի դրանից, ուրեմն պահանջ է սահմանված նաև լիցենզավորման կարգով որակավորման, մասնագետների որակավորման պահանջ, ովքեր իրականացնում են այս գործունեությունը։ Եվ առաջին հերթին այս բոլոր փաստաթղթերի ստուգման, ուսումնասիրության արդյունքում է տրվում լիցենզիա։ Եթե գազմագերպությունը առանց լիցենզավորման թույլտվության տեղադրի գազաբալոնը, այն չեն լիցքավորի լցակայաններում, քանի որ դրա մասին ինֆորմացիա չի լինի տվյալների բազայում։ Եվ այսպես, էլեկտրոնային տվյալների բազան կունենան բոլոր լցակայանները։ Կայանի աշխատողը պետք է մեքենան լիցքավորելուց առաջ պետհամարենիշը գտնի համակարգում։ Մեքենայի վրա գազաբալոնային համակարգ տեղադրվում է մեկ անգամ։ Դրանից հետո տեղադրելուց հետո արդեն սահմանված պարբերականությամբ տեղադրված բալոնը, գազաբալոնը վկայագրվում է, այսինքն ստուգվում է նրա պիտանելիությունը գործածության օգտագործման համար եւ նորից տեղադրվում մեքենայի վրա, դրանից հետո նաեւ ստուգելով նաև սնման համակարգը, այսինքն ամբողջական գազաբալոնային համակարգ։ Գազաբալոնի հերթական ստուգումից հետո վարորդը ստանում է փաստաթուղթ։ Կազմակերպությունը լիցենզավորումը ստանալուց 3 օր հետո կկարողանա մտնել տվյալների շտեմարան և գրանցել գազաբալոնը։ Կարգը խախտելու դեպքում վարչական տուգանք աշխատավարձի 100-ից 200 ապատիկի չափով։ Ալադավթյան, ժամանակատվական։